Մի խումբանցին թիրախավորել են միայնակ ապրող ժառանգ չունեցող մեծահասակներին և նրանց բնակարանը յուրացնելու համար կեղծել են մի շարք փաստաթղթեր։ Դրանք ներկայացրել են ինչպես նոտարական գրասենյակ, այնպես էլ դատարան և համարվել այդ անշարժ գույքի լիարժեք սեփականատեր։ Քնչական կոմիտեյում ավարտվել է խարդախության փաստով հարուցված քրեական գործի նախաքնությունը, 7 անց կալանավորվել է։ Նախաքնությամբ հիմնավորվել է, որ Կոտայքի 32-ամյա բնակիչը ստեղծել է հանցավոր խումբ, որում ընդգրկված են եղել տարբեր մարզերի ու Երևանի բնակիչներ։ Իրենց առջև դրված նպատակներին հասնելու համար վերջիններս մշակել են գործողությունների պլան։ Միայնակ տարեցների անշարժ գույքը խարդախությամբ հափշտակելու մտադրությամբ։ Պատրաստել և օգտագործել են կեղծ փաստաթղթեր, մասնավորապես կեղծ ազնագրեր, Ռուսաստանի Դաշնությունում նոտարներ կողմից վավերացված կեղծ լիազորագրեր և նման պայմաններում լիազորված անձիկ հանդես են եկել իբրև բնակարանների սեփականատերերի կողմից լիազորված անձ։ Խարդախները որպես լիազորված անձ ներկայացել են պետական տարբեր մարմիններ, այդ թվում դատարաններ, և կատարել քաղաքացիական իրավական մի շարք գործողություններ։ Մասնավորապես նրանց հաջողվել է տիրապետման հիմքով ժառանգություն ճանաչել, արդյունքում 2022-23 թվականների ընթացքում յուրացրել են 4 անշարժ գույք, ընդհանուր առմամբ շուրջ 52 միլիոն դրամի չափով։ Որպես սեփականություն գրանցել հետո խարդախները կարճ ժամանակ անցօտարել են բնակարանները։ Անցավոր կազմակերպության գործունեությունը հնարավոր է եղել կանխել այն բանից հետո, երբ անցավոր կազմակերպության հիշել անդամները ձեռնամուխ են եղել Երևան քաղաքում Մոսկովյան փողոցում գտնվող բնակարաններից մեկի հափշտակությանը։ Երբեմն մարդու մտքով չի անցնում հանցագործների թրիչկը, հա, մտքի հանցագործության։ Պատկերացրեք, բոլորս գործարքները անելուց ստուգել ենք այդ բազաներով այդ գործարքները, սակայն կեղծիքները շատ ավելի ուրիշ են եղել և կեղծված են եղել նաև այդ բազաները։ QR կոդով հաստատված լիազորագիրը նույն համարի տակ կարողանում են ստեղծել նոր լիազորագրեր այլ բովանդակությամբ, որ նույն QR կոդը արտատպել այդ լիազորագրի վրա։ Ստացվում է, որ QR կոդով մտնելով համապատասխան հարթակ, այնտեղ երևում է, որ կա այդպիսի գործարք, այդ անձի կողմից տրված լիազորագիր։ Իսկ ինչպես է նրանց հաջողվել կատարել այս գործարքները, դեպքերից մեկով, օրինակ, խարդախները անշարժ գույքի իրական ժառանգների կողմից ժառանգությունից հրաժարվելու վերաբերյալ կեղծ դիմումներ են գրել, ներկայացրել դատարան, պահանջելով տվյալ գույքը տիրապետման հիմքով փոխանցել իրենց։ Որպես ապացույց, խարդախները դատարան են ներկայացրել կոմունալ վճարումներն իբրև կատարված լինելու վերաբերյալ կեղծ տեղեկանքներ։ Որոշ դեպքերում գոյություն են ունեցել նման անձիկ, որոշ դեպքերում գոյություն չեն ունեցել, պատրաստվել են կեղծ ազնագրեր, որ իբրև թե հանդիսանում են նշված սեփականի տուրոջ, որոշ դեպքերում կինը կամ ամուսինը։ Նմանատիպ տեղեկանքներ կամ նմանատիպ գրություններ կարող են տրամադրվել նաև համայնքային ոստիկանության կողմից, ովքեր անհրաժեշտության դեպքում անգամ կարող են հաջախել տվյալ հասցեն, տեղում ճշտել, թե արդյոք անձը բնակվում է այդտեղ, թե ոչ, հարցումներ անել հարևաններից եւ այլ։ Լիազորված անձանց կողմից նոտարական տարածներ, դատարաններ ներկայացվել նաև ինչպես Վաղարշապատի համայնքապետանի, այնպես էլ Երևան քաղաքի համատիրությունների կողմից տրված կեղծ տեղեկանքներ, որ իբրև նշված բնակարաններում ապրել են իրականում գոյություն չունեցող անձիկ։ Քրեական վարորդի նախաքանության ընթացքում մեղադրանք է ներկայացվել դատավորի օգնականի, ինչպես նաև համայնքապետարանի աշխատակիցների։ Ըստ քննիչ Արտյոմ Փիլոյանի, նշված կեղծ փաստաթղթերի և դատարանում տրված կեղծ վկայությունների արդյունքում դատարանը հայցը բավարարելու մասին վճիռ է կայացրել։ Արդյունքում ըստեղության հաստացի տիրապետման հիմքով գոյություն չունեցող անձը ճանաչվել է մահացած սեփականատիրոջ ժառանգությունն ընդունած միակ հարազատը։ Իսկ ինչ է իրենց ենթադրում տիրապետման հիմքով ժառանգությունը։ Օրենքը նախատեսում է, որ ժառանգատուի մահից հետո 6 ամսվա ընթացքում ժառանգները պետք է դիմեն համապատասխան տարածքային նոտարական գրասենյակ ժառանգություն ընդունելու համար։ Եթե 6 ամիսը բաց են թողնում ժառանգները, դրանից հետո պետք է ապացուցեն, որ ժառանգատուի մահից հետո եւ միջև տվյալ պահը նրանք փաստացի տիրապետել են։ Այսինքն տվյալ անշարժ գույքի մասին հոգեն տարել, կատարել են կոմունալ բոլոր վճարումները, ժառանգատուի հետ կապված որոշակի ծախսեր են արել, մարել են վերջին սպարտքերը եւ այլն։ Իդեպ ամեն մարդ չէ, որ կարող է տիրապետման հիմքով ժառանգություն ճանաչել։ Առաջին հերթին պետք է լինի այդ 4 հերթի ժառանգները, որոնք ավարտվում են քերու, օրեղբոր, մորեղբոր երեխաներով։ Եթե նման ազգակցական կապ չկա, ստեղծվում է արդեն կտակ, կարծում եմ կեղծ փաստաթղթերով ստեղծվելա կտակ, որի հիման վրա
ասում են, թեև մենք չենք դիմել ժամանակին այս կտակի բացման համար, բայց մենք փաստացի ընդունել ենք, մենք ուղղակի տեղեկացված չենք եղել, որ նաև պետք է դիմենք նոտարական գրասենյակ։ Եթե ժառանգատուն չունի ժառանգ կամ չի թողել կտակ, ապա համենքն է համարվում տվյալ գույքի միակ ժառանգորդը։ Օրենքն է մեկնաբանում զրուցակիցս ու հիշեցնում 2022 թվականին ընդունված սահմանադրական դատարանի որոշումը։ Եթե մինչև այդ կտակում նշված անձը կամ ժառանգը 6 ամսվա ընթացքում չէր դիմում նոտարական գրասենյակ, ապա ըստ օրենքի գույքն անցնում է ժառանգության։ Փոփոխությամբ, եթե անգամ 6 ամսվա ժամկետից հետո փաստացի տիրապետման հիմքով կտակում նշված անձը կամ ժառանգորդը դիմում է իր բաժինը ստանալու համար, նոտարական գրասենյակը պարտավոր է հաստատել այն։ Այս դեպքում կարծես թե բարելավող նորմ է ընդունել սահմանադրական դատարանը, բայց որոշակի խավ օգտվել է այդ բացերից եւ հնարավորությունից եւ օգտագործել է ի վնաս իրավունքի։ Նման գործերի հետ աշխատելու փորձ ունեցող փաստաբան Երեմ Դավթյանը տեղյակ է, որ փաստաթղթերի կեղծման դեպքերն այնքան հաճախադեպ են դարձել, որ նոտարները զերծ են մնում Ռուսաստանից ուղարկված նոտարական լիազորագրերը ի գիտություն ընդունելուց, ընդունելու դեպքում էլ կապ են հաստատում հարևան երկրի նոտարների հետ։ Ճշտելու համար լիազորագրի բովանդակությունը համապատասխանում է իրականությանը, թե հերթական կեղծ փաստաթուղթն է։ Լուրը հաստատեց նաև նոտարական պալատի նախագահը։ Այդ ինֆորմացիան, քանի որ գաղտնի ինֆորմացիա է, անգամ ունենալով համաձայնություն, բանավոր համաձայնություն, ասենք, նաև այդ երկրների նոտարական պալատների նախագաների հետ ես ունեմ այդ համաձայնությունները, բայց ոչ բոլոր նոտարներն են, որ միշտ պատասխանում են մեր նոտարների զանգերին։ Ի դեպ, փաստաթուղթ կեղծելու եւ նոտարին սուտ տեղեկություն տալու համար սպառնում է քրեական պատասխանատվություն, ազատազրկում առնվազն 2 տարի ժամկետով։ Քրեական իրավունքի ընդհանուր մասը ունի դրույթ, որի համաձայն անձը չի կարող ենթարկվել ազատազրկման այն դեպքում, երբ որ առաջին անգամ է կատարել ոչ մեծ ծանրության հանցագործություն։ Նոտարը իհարկե, եթե առերևույթ է, ակնհայտ կեղծիկ չի տեսնում, նոտարը չի կրում նման պարտականություն փաստաթղթի իսկությունը ստուգելու առմամբ։ Նոտարի խնդիրը ոչ թե կեղծ փաստաթղթեր հայտնաբերելն է, այլ միասնական մոտեցմամբ ու հստակ գործիքակազմով խարդախության դեպքերը կանխելը, ասում է Լիլիթ Մուրադյանն ու տեղեկացնում, որ առաջիկայում գործարկելու են թվային մի հարթակ, որտեղ գործարք կատարող բոլոր քաղաքացիները անկախ ազգությունից ստիպված են լինելու նույնականացվել։ Միայն այդ դեպքում նրանց լիազորագրերը կհամարվեն վավերացված։ Ունենք համաձայնագրեր ԵԱՏՄ եւ ԱՊՀ երկրների նոտարական պալատների միջև ստորագրված հուշագրերով, այդ հարթակը ստեղծում ենք արդեն, Face ID, դա կլինի մատնահետ, դա կլինի հանրային, ուրեմն ծառայության համարանիշ, քաղաքացին նույնականացվելու է, այսինքն որպեսզի չծպտված, հա, քաղաքացին ուրիշի անունից հանդես գա։ Քանի դեռ այս հարթակը չի գործարկել, փորձագիտական կենտրոնի փաստաթղթաբանական բաժինը կշարունակի աշխատել գերծանրաբեռնված։ Ահա, բնակարանի ձեռքբերման նպատակով Ռուսաստանից ուղարկված հերթական լիազորագիրն է փորձակնության ենթարկվում։ Կնիքի դրոշ մի հատվածում չունենք որևէ, այսինքն համակարգչային տպիչով կատարված լինելու հատկանիշ։ Այսինքն սա անմիջապես դրոշում է։ Բայց այդ դրոշմը արդյոք այդ նոտարի դրոշմն է, թե չէ, դա պարզելու համար պետք է համապատասխան կատարել։ Փորձագետը ուշադրություն է դարձնում փաստաթղթի վրա առկա QR կոդին, որը նախնական հետազոտությամբ կատարվել է տպագրման եղանակով լազերային տպիչով։ Այս միկրոկետերը հենց այդ մասին են վկայում։ Փաստաթղթի վրա պետք է առկա լինեն նաև լուսարձակող այսպիսի մանրաթելեր, թեև մեր օրյա զեղծարարները նույնը ստանում են նաև տպագրական եղանակով։ Չի բացառվում, որ օգտագործած լինեն նաև պետ ստանդարտ թողարկման բլանկ։ Բլանկները կարողանում են ձեռք բերել այնտեղ։ Ըստ փորձագետի իրենց մոտ բերված փաստաթղթերի ցանկը բազմազան է։ Դրանց շարքում կան անձնագրեր, դրոշմանիշեր, արժեթղթեր, թղթադրամներ, վարորդական իրավունքի վկայականներ, բայց վերջին շրջանում մեծ թիվ են կազմում հատկապես կադաստրային գործերում եղած փաստաթղթերի փորձաքննությունները։ Չեմ կարծում, որ այս բլանկը չհամապատասխանի ստանդարտ թողարկմանը, բայց ամեն ինչ կփորձվի համատական հետաշխան արդյունքում։ Այսինքն պետք է հավաքածուից վերցնեմ սրա նմուշը ու համատական հետաշխություն կատարվի։ Փաստաթղթերի կերտման եղանակով անշարժ գույքի հափշտակության դեպքերը շարունակվում են։ Քնչական կոմիտեից հայտնեցին, որ արդեն դատարան ուղարկված քրեական վարույթից մաս է անջատվել, որի նախաքրությամբ ևս 14 անշարժ գույքի յուրացման դեպք է բացահայտվել։ Հափշտակության չափը 2.5 միլիոն դոլար է։ Դատավիկ Աբրահամյան, Վահանգուլոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։